Արցախը այն մեր պատմազգագրական ուրեմն մարզերից էր, որ միշտ իր ուրեմն գոյության ընթացքում այս կամ այն չափով կրել է պետականության տարրեր։ Կապ չունի Պարսկաստանի կազմում էր, բայց կիսանկախ իշխանության այդ տարրերը պահպանվել է ի դեմս հայ իշխանների, ի դեմս հետագայում մելիքների, այսինքն այդ հենց մելիքությունների կազմավորումը դա հենց պետականության այն տարրերն էին, որ արցախայությունը պահել պահպանվել էր հայ ժողովրդի մեջ այդ, եւ հենց ասենք օրինակ Դիզակի մելիք գահերեց, Խամսայի գահերեց մելիք Եգանի, ուրեմն հենց իր մուտքի ընդունարանի արձանագրությունը հենց դրա մասին է ասում, կամ Մելիք Բեգլարյանների տոհմական գերեզմանոցի տոհմական այդ տապանատան արձանագրությունները, երբ որ ուրեմն կարդում ենք, վերցանում ենք, դա է հենց ասում, թե այդ եւ այնտեղ անդադ Հայաստան, Արցախ, այսինքն ասենք եւ հենց Մելիք Եգանի ընդունարանի մուտքի ընդունարանի այրում այդ ընդունարանի մուտքի այդ արձանագրությունը հենց այդպես էլ ուրեմն վերջանում է, որ ինքը այնպես պետք է անի, որ Հայաստանը գերի չընկնի, այսինքն ես եկա եւ ոչ Հայաստանս եսիր տալու, այսինքն այս խոսքերը որ կա, հենց համահայկականության մասին է խոսքում դեռևս 18-րդ դարի առաջին կեսին։